Համեցեք, պարոն Միրզոյան։ Պարոն վարչապետ, չէի պատկերացնում, որ ես կմիջամտեմ, բայց որ ասեցիք մի օրինակ էլ ես բերեմ, էլի, նվազագույն գին կոչվածը իրականում շատ հարաբերական է, այդ առաջայացքից է թվում սա արժի X դրամ եւ պարզ է համեմատել մյուս առաջարկի հետ, որ ավելի էժան է, ստացվում է նվազագույն գինն է, բայց պետության վրա իրավիճակներ կան, որ իրականում ձեր ասածը նաեւ բանա, շատ ավելի, այդ թվում եւ ֆինանսական առումով ավելի թանկ է նստում, երբ որ առաջնորդվում ես ուղղակի նվազագույն գնով։ Ես մի բան ոլորտից օրինակ բերեմ, որը բոլորին է վերաբերում, բայց ես շատ եմ ամենօրյա գործունեության մեջ դրա հետ առնչվում, օրինակ տոմսերի ձեռքբերումը գործուղվող աշխատակիցների, վստահ եմ բոլորդ էլ այդ խնդրի հետ առնչվել եք։ Եթե առաջնորդվում ես նվազագույն գնով, երբեմն աշխատակիցը ստիպված է լինում շատ ավելի շուտ դուրս գա աշխատանքից, գնա 3 կամ 2 բան փոխելով, ավելի երկար սպասի, եւ հետևաբար մեծ հարց է, պետության վրա ավելի էժան է նստում մի քիչ ավելի հարմար եւ արագ բանով, բայց այդ պայն ավելի թանկ գնով ձեռք բերել է ծառայությունը, տվյալ դեպքում ավիատոմսը, թե այլ գործոններ հաշվի առնելով այդ պահին ավելի շատ վճարել։